120 հոգի մենք սպասում ենք հյուր, միությունը ունի 80 անդամ։ Վերջին անգամ ՏՏ ոլորտի ամենամեծ միության անդամները հանդիպել էին 1 տարի առաջ ապրիլին։ Նախ սպասելիքները, հետո արդյունքները։ Ամեն ինչ։ Ինչքան լավ բան կա սպասում ենք միությունից։ Հայկական կազմակերպությունները իրենց լուծումներով արդեն փայլում են աշխարհի քարտեզի վրա։ Ես կարծում եմ, սա միությունը պետք է օգտագործի արդեն մասշտաբայնացնելու։ Մի քանի քայլ առաջ լինենք IT ոլորտում եւ ավելի զարգացնենք մեր տնտեսությունը։ 17-րդ համագումարին ինֆորմացիոն ձեռնարկությունների միության անդամները եկել են ապրիլյան դեպքերից հետո ձևակերպված պահանջներով։ Ռազմական արդյունաբերությունը պետք է դառնա հայկական ՏՏ գլխավոր ճյուղերից մեկը։ 2017-20 թվականների ռազմավարության մեջ ռազմարդյունաբերությունը կարմիրով է ընդգծվել։ Չենք հաջողվում, որ պետության հետ այդ հարցը լուծենք, այսինքն պետությունը որպես IT ոլորտի պատվիրատու, որտեղ պետությունը հակված է անդադ ինչ-որ այնպիսի պայմաններ դնել, որպեսզի հայկական ընկերությունները չմասնակցեն, այսինքն մասնակցեն օտարերկրյա ընկերությունները։ Առաջիկա 5 տարիներին հայկական ՏՏ-ն գիտի իր անելիքը հրամանատներում պակասեցնել զինվորների թիվը հայկական արտադրության ռազմական տեսահսկողական սարքերի հաշվին։ Զորացրված զինվորների ՏՏ կողմնորոշումը նույնպես միությունն իր վրա է վերցրել։ Միայն այս տարի զորացրված 150 զինվոր անվճար սովորել է ծրագրավորում։ Պատերազմող երկրի պահանջները միության գլխավոր մտահոգությունն են։ Եթե մեր պատվիրատները հարցնում են, ինչ է կատարվում ձեր մոտ, ներկայացնեն իրավիճակը այն տեսակետից, որպեսզի բիզնեսը հանկարծ չտուժի։ Ինչ անել, որ ՏՏ-ն գերակա ճյուղ հայտարարած պետությունը դառնա նաև ոլորտի գլխավոր պատվիրատուն։ Այս հարցի պատասխանն ու լուծումը նույնպես առաջիկա 5 տարիների ռազմավարության ուղղությունների մեջ են։ Բայց կրթությունը ԻՏՁՄ-ի համար շարունակի լինել ամենակարևոր թիրախը։ Կարողանանք մեր նոր եկող այդ ցերունդը կրթել դեպի IT զարգացածություն, որովհետև ինչպես տեսնում ենք, համաշխարհային բոլոր տրենդները ցույց են տալի, որ տարեց տարի ավելանում է հենց այդ պահանջարկը։ Որպես ամենատեխնոլոգիական միություն այս անգամ ինես նախագահին ու վարչության անդամներին կընտրեն նոր տեխնոլոգիաների օգնությամբ, էլեկտրոնային քվեարկությամբ։ Մեր անդամները ամոթանք տվեցին, որ ամոչի IT միությունը ուրեմն սովորական հին ձևերով է ընտրում։ Ծրագիրը բաց կոդով է գրված, այսինքն բոլորը կարող են ստուգել, թե ինչպես է աշխատում ծրագիրը համապատասխան IT մասնագետները, եւ արդեն իսկ ստուգել են։ Ալեքսանդր Եսայանը դեռ ինֆորմացիոն ձեռնարկությունների միության նախագահն է, էլեկտրոնային քվեարկությունից հետո հայկական ՏՏ ոլորտը գուցե նոր նախագահ ունենա։ Քվորում կա 2017-20 թվականների ռազմավարության հաստատումից հետո միությունն ընտրում է նոր նախագահ։ Ալեքսանդր Եսայանը կշարունակի նախագահել 60-ից ավելի ՏՏ ընկերություններին միավորող ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը։ Մանուիլ Իրիցյան, Արմեն Շահոյան, ԺԱՄԸ լրատվական։